ինչ է կատարվում մեր օրերում։ Շատերը վախեցած հետևում են այն բոլոր իրադարձություններին, որոնք կատարվում են հիմա։ Ոմանք իրենց տգիտության պատճառով օրեր են նշում, աշխարի վախճանն են գուշակում։ Մի խոսքով, նորից սկսվել է այն ամենը, ինչը սովորաբար սկսվում է այն ժամանակ, երբ մարդիկ խուճապի են մատնվում։ Այնինչ մեր Տեր Հիսուս Քրիստոսը նույնիսկ աշխարի վախճանի մասին խոսելիս ասում է, թե «Բայց դուք մի վախեցեք»։ Եվ ընդհանրապես քրիստոնյան պիտի հավաք լինի, քրիստոնյան պիտի հոգևոր արթնության մեջ լինի և ոչ թե խուճապի մատնվի, այլ ընդհակառակը, պիտի Աստծով քաջալերվի և տիրոջը հավատարիմ մնալով քայլի առաջ։ Հիմա այսօր արդեն գիտենք, որ Երուսաղեմն է ռմբակոծվում, տարբեր տեղեր աշխարում պատերազմներ են սկսվում, այսինքն ամեն բան նման է իսկապես Աստվածաշնչում գրվածի։ Եվ բացի պատերազմները հոգևոր պղծությունն է շատացել և իսկապես անօրենության շատանալու պատճառով շատերի սերը ցամաքել է, ինչպես Տեր Հիսուս Քրիստոսն է ասում։ Բայց ի վերջո, ինչպես մենք կարող ենք խոսել աշխարի վախճանի մասին, միթե ով ինչպես ցանկանա, այդպես էլ կարող է ընդունել, իհարկե ոչ։ Հիմա եկեք մանրամասնորեն բացատրեմ ձեզ, թե ինչպես և ինչ պիտի լինի ըստ ավետարանի, բայց ոչ թե մեր կարծիքի վրա հիմնվելով, այլ Սուրբ Հայրերի մեկնություններին դիմելով։ Կհիմնվենք Սուրբ Հովհամ Ոսկեբերանի, Սուրբ Գրիգոր Տաթևացու, Սուրբ Գրիգոր Իրքոսի, Սուրբ Եփրեմ Ասորու և նաև այլ հայրերի խոսքի վրա։ Ուրեմն, ասվում է, թե այն ժամանակ երկնքի արքայությունը կնմանեցվի 10 կույսերի։ Ասվում է, թե այն ժամանակ, երբ է այդ ժամանակ։ Հիշենք, որ երբ Տերը պատմում էր այս առակը, եկեղեցին դեռևս առաքյալների կողմից հիմնված չէր։ Այն ժամանակ, այսինքն եկեղեցին երբ հիմնվի և մինչև աշխարի վախճանը, այդ ժամանակահատվածը, տիրոջ ասած, այն ժամանակն է։ Այն ժամանակ երկնքի արքայությունը կնմանեցվի 10 կույսերի, որոնք իրենց լապտերն առած ելան Փեսային ու Հարսին դիմավորելու։ Ուրեմն տեսեք, երկնքի արքայությունը այստեղ Տերն ի նկատի ունի հենց մեր եկեղեցին, այսօրվա եկեղեցին, որովհետև որտեղ թագավորն է, այնտեղ նաև թագավորությունն է։ Իսկ մենք գիտենք, որ բոլոր առաքելահիմն եկեղեցիներում Քրիստոս պատարակվում է։ Եվ եկեք խոսենք այսօր միայն մեր եկեղեցու օրինակով, որովհետև ի վերջո իմ լեզուն հասկանում են միայն հայերը, և մեր եկեղեցու օրինակով մնացած ամեն ինչի մասին պատկերացում կկազմեք։ Ասում է, որ այդ 10 կույսերը ելան Փեսային ու Հարսին դիմավորելու։ Հարսն ու Փեսան, ովքեր են։ Իհարկե Փեսան միշտ գիտենք, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, բայց Հարսը ոմանք ասում են, թե երկրի վրա է, ինչպես թե ելան դիմավորել։ Մոռանում են սրբոց եկեղեցին, այսինքն հաղթական եկեղեցին, որը երկնքում է։ Իսկ մենք գիտենք, որ դատաստանի օրը ամբողջ երկնային արքայությունը տիրոջ հետ պիտի ներկա լինի դատաստանը։ Դրա համար մենք պիտի դիմավորենք նրանց։ Եվ հետո պարզ է դառնալու, արդյոք մենք այդ եկեղեցու մեջ մտնելու ենք, թե ոչ։ Որտեղից ենք հասկանում, որ Տերը երկնային արքայություն ասելով ի նկատի ունի հենց այսօրվա մեր եկեղեցին, այսինքն առաքյալների ժամանակա շրջանից մինչև աշխարի վախճանը։ Ուրեմն Սուրբ Գրիգոր Երկխոսն ասում է, որ այն, որ Տերը ասում է, թե նրանցից 5-ը հիմար էին, իսկ 5-ը իմաստուն, արդեն իսկ մեզ հստակ ցույց է տալիս, որ խոսք անգամ չի կարող լինել, որ դա այն երկնային արքայության մասին է, որին սպասում ենք բոլորս, որովհետև երկնքի արքայության մեջ չեն կարող հիմարներ լինել։ Բայց այսօր եկեղեցու մեջ ցավոք սրտի կան այդպիսիք, և դեռ պարզ չէ, արդյոք մենք որ դասին ենք պատկանում՝ 5-ը իմաստուն կույսերի, թե 5 հիմար կույսերի։ Որովհետև
Այսօր էլ չէ, եկեղեցու մեջ տարբեր մարդիկ։ Եկեղեցի են գալիս, մկրտվում են շատ-շատ մարդիկ։ Մի մասը կարող է ապաշխարությամբ առաջ գնալ, մի մասը կիսաապաշխարության ինչ-որ գործընթացի մեջ լինել, մի մասը ընդհանրապես արհամարած ունենա, մի մասը ընդհակառակը կարող է շատ խիստ ձևով հետևել իր հոգեվիճակին և քրիստոնեական կենցաղով ապրել։ Այսինքն, եկեղեցին այսօր 5 հիմար և 5 իմաստուն կույսերի միասնությունն է, այսպես ասած։ Եվ իհարկե միայն Տերը գիտե, թե ով որ դասին է պատկանում։ Իմիջայլոց Սուրբ Եփրեմ Ասորին ասում է, որ դատաստանի օրը, երբ Տերը ասի, թե եկեք իմ հոր օրհնյալներ, արդարները պիտի զարմանան։ Պիտի զարմանան և ասեն, թե ինչպես մենք փրկության ենք արժանանում, մենք չենք հիշում, որ երկրի վրա որևէ մի բարի գործ արած լինենք։ Եվ ասվում է, թե այն ժամանակ հրեշտակները նրանց պիտի հիշեցնեն։ Եվ արդարները պիտի զարմանան, որ միթե սա բարի գործ էր։ Այսինքն, պիտի հստակ իմանանք, որ Սուրբը չգիտի, որ ինքը Սուրբ է։ Դրա համար հայրերը միշտ իրենք իրենց հանդիմանում էին։ Սուրբ Եփրեմ Ասորու աղոթագրքերը կամ Վերջին դատաստանի մասին գիրք ունի, շատ գրքեր ունի, մեկնություններ, մտորումների մասին իր, աղոտքները ամեն տողի մեջ ինքն իրեն հանդիմանում է, ամեն տողի մեջ ինքն իրեն շուն է կոչում, անարժան, մի խոսքով, երբ կարդում ես, մտածում ես, եթե այս Սուրբ մարդը տիեզերական վարդապետ լինելով հանդերձ, ինքն իրեն այսպես դատում է, ես ինքս ուրեմն ով եմ։ Եվ հաճախ կարդալով նրա այդ աշխատությունները, հասկանում եմ, որ սա գրված է նաև մեր անունից կարծես։ Կարծես Սուրբ Եփրեմ Ասորին աստվածային լույսով լուսավորված լինելով, հստակ գիտակցել է հետագայում նաև մարդիկ ինչպիսին պիտի լինեն։ Եվ երբ կարդում եմ, հասկանում եմ, որ այս աղոթագրքերը պատահական չէ, որ գրվել են։ Եվ պատահական չէ, որ մեզ են հասել, այլ նրա համար, որ կարդանք և իմանանք, թե մենք ով ենք և ինչպիսին ենք, որպեսզի սուտ պատրանքներով չտարվենք և չմտածենք, թե վայ, ես ինչ Սուրբ ենք մենք, ինչպես ցավոք սրտի այսօր եկեղեցում կան մարդիկ, ովքեր մտածում են, թե եթե իրենք պատարագներին առաջի շարքում են կանգնած, ուրեմն Սուրբ են, ուրիշներին էլ դիտողություն են անում և չգիտեմ, իրար դատելով, իրար ինչ ասես ասելով, սրբություն են խաղում, փոխարենը լուր ապաշխարության մեջ լինեն և սեփական մեղքերի մտորումն ունենան, մեկը մյուսին սովորեցնում են, դիտողություն անում, չգիտեմ, մի խոսքով շատ ճիշտ ասացի, սրբություն խաղում, անցնենք առաջ։ Իսկ երկնքի արքայություն կոչվում է նրա համար, որովհետև Քրիստոս է պատարագվում, և Սուրբ Գրիգոր Տաթևացին, Սուրբով համ ոսկեբերանը, ասում են, որ պատարագի ընթացքում երկինքը բացվում է, և դրա համար կոչվում է երկինք երկրի վրա, և հրեշտակները, սրբերը, և Սուրբ Երրորդությունը, ինքն Աստված ներկա է Սուրբ պատարագին, որովհետև որդին է պատարագվում, և հայրն է ընդունողը, և այդ մեծ խորհուրդը տեղի ունենում Սուրբ Հոգու տնորինությամբ։ Այսինքն, մենք պիտի հասկանանք, որ իսկապես եկեղեցին Սուրբ պատարագով դառնում է երկինք երկրի վրա, այսինքն երկնային ամբողջ թագավորությունը եկեղեցում է, և այդ պահին բոլոր հավատացյալները ամբողջ երկնային արքայության հետ ներկա են միտեղ, որտեղ Աստված է, որտեղ թագավորն է, իսկ որտեղ թագավորն է, այնտեղ թագավորությունն է։ Սա էլ հասկացանք, շարունակենք։ Հիմարները լապտերները վերցրին, բայց իրենց հետ պահեստի ձեթ չվերցրին, իսկ իմաստուններն իրենց լապտերների հետ նաև ամաններով ձեթ վերցրին։ Ուրեմն տեսեք, հիմարները ձեթ չվերցրեցին, իրենց համար պահեստային, իսկ իմաստունները վերցրին, ինչ ձեթի մասին է խոսքը։ Ուրեմն տեսեք, երբ մարդը գալիս է, մկրտվում է, շնորներ է ստանում,
Շնորը պահելու համար ջանք է պետք, հոգևոր ջանքեր։ Իսկ հոգևոր ջանքերը իհարկե ենթադրում են նաև մարմնավորը, որովհետև մարդն ի վերջո մարմնի և հոգու միասնությունն է։ Չէ, այսինքն միայն մարմինը ոչինչ չէ, և միայն հոգին էլ առանց մարմնի մարդ չի կարող կոչվել, որովհետև երկրի վրա մարդը, չէ, հոգու և մարմնի, բանական հոգու և մարմնի միասնությունն է։ Եվ քանի որ մարդը մկրտվելով հետո չի հետևում իր հոգևոր վիճակին, այսինքն այն ճրակը, որը ունի, որը ստացավ ի սկզբանե մկրտությամբ, համարում է, թե իրեն բավարար է, և հոգ չի տանում աղոթքներով, պահքով, եկեղեցում գտնվելով, այսինքն պատարակներին մասնակցելով, հաղորդվելով և այլն և այլն, այս մարդիկ հիմար կույսերն են։ Իմիջայլոց ուշադրություն դարձրեք, որ 12 կույս են կոչվում, այսինքն արտաքինից բարեպաշտ են, բայց պարզվում է, որ արտաքին բարեպաշտությունը բավարար չէ, որ մարդը փրկվի, պարզվում է, որ նաև իմաստություն է պետք, իսկ իմաստությունը աստվածային շնոր է, այսինքն ամեն ոք, ով ցանկանում է իր լապտերը վառ պահել, պիտի նմանվի իմաստուն կույսերին, որի մասին հիմա կխոսենք, թե ինչպես։ Այսինքն հասկացանք, չէ, ձեթը ինքն իրենից կանթեղը վառ պահելու միջոց, այսինքն ճրակը վառ պահելու միջոց։ Իսկ ճրակը, որպեսզի վառ պահենք, ձեթը անընդհատ պիտի ավելացնենք, այսինքն հոգին անգործ չպիտի մնա, պիտի անընդհատ աղոթքի մեջ լինի, պիտի անընդհատ պահեցողության մեջ լինի, այսինքն պահքի օրերը ինչի համար են նշանակված, եկեղեցական կյանքն ինչի համար է, այսինքն այն ամենը, ինչը եկեղեցում կա, ծառայում է նրա համար, որպեսզի մարդու հոգին նմանվի իմաստուն կույսերին, այսինքն որպեսզի մեր ներքին ճրակը չմարի։ Հիմա ավելի մանրամասնորեն խոսենք։ Ուրեմն տեսեք, ինչ է ասվում։ Երբ Փեսան ուշացավ, ամենքն էլ նիրհեցին և քուն մտան։ Այսինքն, անկախ նրանից իմաստուն են, թե հիմար, բոլորը քնեցին, այսինքն հասկանում ենք, որ աշխարհի վերջին ժամանակներում եկեղեցին էլ պիտի քնի մեջ լինի։ Ինչու՞։ Ասում է, թե երբ Փեսան ուշացավ, այսինքն, տեսնում եք պատերազմներ, համաճարակներ, մարդասպանություններ, դավաճանություններ, սրբապղծություն, մի խոսքով զզվելի բաներ են կատարվում աշխարհում։ Եվ քրիստոնյաներն այս ամենը տեսնելով մտածում են, թե Փեսան ուշանում է։ Շատերը մտածում են, թե Աստված չի տեսնում, նույնիսկ քրիստոնյաները, բայց ինչ պիտի լինի։ Եվ արդեն գալիս է մի պահ, որ մարդկանց համար կարծես թե միևնույն է դառնում, և ընդամենը ձգտում են հարմարավետության, այսինքն ամեն բան այնպես են անում, որ ուղղակի կտրվեն իրականությունից և ապրեն, այսպես ասած, քնած վիճակով, որպեսզի ոչինչ չտեսնեն, և դա կոչվում է քնած վիճակ, կամ էլ եկեղեցու զավակներից շատերը գնում են միանում են աղաններին, որովհետև այնտեղ սուտ հույսեր են տալիս, սուտ մեկնություններ են տալիս, և այսպիսով խապելով մարդկանց տանում են դեպի կործանում, իհարկե քաղցրախոսության միջոցով, ինչպես որ Սուրբ Առաքյալն ասում է, չէ՞, քաղցրախոսությամբ կործանում են անմեղների։ Սա էլ հասկացանք։ Ինչ է ասում հետո։ Կեսգիշերին մի ձայն լսվեց. «Ահա, Փեսան գալիս է, վեր կացեք նրան ընդառաջ»։ Հայտնության գրքում կարդում ենք, Տերն ասում է. «Ահա, գալիս եմ շուտով, և ինձ հետ են իմ վարձերը, որպեսզի ամենքին հատուցեմ ըստ իրենց գործերի»։ Մեկ այլտեղ Տերն ասում է, որ ամեն դատարկ խոսքի համար պատասխան եք տալու։ Այսինքն Փեսան ինչու է գալիս։ Փեսան գալիս է դատաստանի համար, և իմանում ենք, որ կեսգիշերին է գալու։ Մենք մեկ անգամ խոսեցինք հավիտենական կիրակի մասին, այսինքն տեսեք, ամեն կիրակի մենք հավաքվում ենք եկեղեցում Սուրբ Պատարագին թագավորի ներկայությամբ, Սուրբ Պատարագի խորհուրդը ինքը համեմատվում է հարսանեկան խնջույքի հետ, և Փեսան
Քրիստոսն է պատարակվողն է։ Հարսը եկեղեցում գտնվող մարդիկ են, այսինքն մարդը եւ այսինքն հենց եկեղեցին եւ Քրիստոս հարս ու փեսայի օրինակով են ներկայացվում մեզ, նույնիսկ Պողոս Առաքյալն է, չէ՞, այդ օրինակը բերում։ Եվ ամեն կիրակի, երբ մենք հավաքվում ենք եկեղեցում, կարելի ասել թագավորության օրն է։ Եվ տեսեք, ասում է թե կեսգիշերին, եւ հայրերն ասում են, որ կեսգիշերը հենց նրա մասին է, որ երբ արդեն օրը, այսինքն շաբաթը կփոխվի կիրակին, իսկ մենք գիտենք, որ Տերը հենց կիրակի օրով պիտի գա, հավիտենական կիրակին է գալու, այսինքն թագավորության օրն այլևս վախճան չի ունենալու, այլևս երկու շաբթի չի գալու։ Լինելու է հավիտենական կիրակին, հավիտենական թագավորություն եւ հավիտենական կյանք։ Հիմա թե ով կգնա հավիտենական խավար, իսկ ով կգնա երկնային արքայության քաղաքացի դառնալու, դա արդեն տիրոջ գործն է, ոչ թե մեր քննելիքը։ Դրա համար ասում եմ նույնիսկ այստեղ, մենք դեռևս չգիտենք, մենք 5 իմաստուն կույսերի դասին ենք պատկանում, թե հիմարների։ Իհարկե պիտի ձգտենք, որպեսզի 5 իմաստուն կույսերի շարքում լինենք։ Բայց ի վերջո նորից տիրոջ դատաստանի գործն է, այլ ոչ թե մեր։ Եվ ասում է, լսվեց ձայն, ահա փեսան գալիս է, վեր կացեք նրան ընդառաջ, այսինքն նույնիսկ վախճանից առաջ, նույնիսկ վերջին պահին, Տերը պիտի իմաց տա բոլորին, որ ահա գալիս եմ, ոչ թե ինքն իր ձայնով պիտի ասի, ժողովուրդ արթնացեք, ես գալիս եմ, այլ եկեղեցու ծառայողների միջոցով, ուղափառ եկեղեցու ծառայողների միջոցով, ոչ թե աղանդների, ոչ թե ինքնակոչների, այլ իր եկեղեցու ծառայողների միջոցով պիտի ասի, որ գալիս եմ։ Այսինքն նույնիսկ վերջին ժամանակներում Տերը պիտի հնարավորություն տա, որ մարդիկ ապաշխարեն, որովհետև Նոյան տապանը, որ կառուցվում էր, Տերը կարող էր մեկ օրում էլ այդ Նոյան տապանը դնել, եւ Նոյը կմտներ իր ընտանիքի հետ Նոյան տապանի մեջ, կենդանիների հետ հանդերձ եւ կփրկվեին։ Բայց այդքան երկար ժամանակ կառուցվեց Նոյան տապանը, որպեսզի ապաշխարողներ լինեն, բայց չեղավ։ Աստված ամբողջ մարդկության պատմության մեջ հնարավորություն է տվել, որ մարդիկ ապաշխարեն, բայց ապաշխարություն չի եղել, դրա համար մարդիկ որևէ մեկին մեղադրելու իրավունք էլ չունեն, այլ մեղադրելու ենք միայն ինքներս մեզ, եթե մեր այս կարճ խելքով չապաշխարենք։ Ի վերջո տեսնում ենք, որ Աստված այնքան երկայնամիտ է եւ այնքան համբերող, որ նույնիսկ այն ժամանակ, որ գալու է, ասում է՝ «Վեր կացեք, արթնացեք ձեր հոգևոր քնից»։ Եվ ասում է, թե այն ժամանակ բոլոր կույսերն արթնացան եւ իրենց լապտերները կարքի բերեցին։ Հիմարները իմաստուններին ասացին. «Մեզ ձեր յուղից տվեք, որովհետեւ մեր լապտերն ահա հանգչում են»։ Այսինքն, թե հիմարները, թե իմաստունները արթնացան, և տեսան, որ կարքի բերելու կարիքը կա, այսինքն իրենց հոգևոր վիճակը կարքի բերելու կարիք կա։ Եվ հիմարները տեսնելով, որ իրենց միջոցները բավարար չեն, այսինքն շնոր չկա, իրենք աղոթքի մեջ չեն եղել, անընդհատ Աստծո հիշողությունը չեն ունեցել, եկեղեցու, այսպես ասած, խորհուրդներից չօգտվելու պատճառով աղքատության մեջ են, դիմում են իմաստուններին, բայց իմաստունները ինչ են ասում։ Ասում են, թե այնպես չլինի, որ թե մեզ, թե ձեզ չբավականացնի, ուստի գնացեք վաճառողների մոտ և գնեք ձեզ համար։ Ուրեմն տեսեք, նույնիսկ այդ ժամանակ եկեղեցու են զավակները, ովքեր սիրով ապրում են եկեղեցու ամեն ինչով, այսինքն խորհուրդներով և այն ամենով, ինչը եկեղեցին տալիս էր իրենց, որպեսզի հոգևոր արթնության մեջ մնան, այդ ժամանակ էլ չեն արհամարում մնացածին, այլ խորհուրդ են գոնե տալիս, եթե չեն էլ կարողանում օգնել այդ պահին, այլ խորհուրդ են տալիս, ասում են, գնացեք և ձեզ համար գնեք, ինչպես, երբ մենք այս կյանքում առաքինության գործեր ենք անում, հանուն տիրոջ սիրո, այսինքն աղքատներին ողորմություն ենք տալիս, ինչպես մեկնում է այս հատվածը Սուրբ Հովհան Ոսկեբերանը, որ աղքատներին ողորմություն տալով, բարեպաշտությամբ, եկեղեցին սիրելով կլինի, եկեղեցու համար մի բան անելով, մեր ձավորի համար և այդ ամենը իսեր Քրիստոս, սա կարծես, թե դու գնում ես քո յուղը, հա՞,
այսինքն քո այդ ողորմությունը, քո այդ սերը առ Քրիստոս վառ է պահում քո այդ կանթեղը, լիքն է պահում քո յուղը, բայց քանի որ շատերը մտածում են, թե դա մեկ օր կապաշխարը, մեկ օր կան է, ինչ է եղել որ, չէ, գալիս է ժամը, գալիս է վախճանը ինչպես գողը, եւ այլևս ժամանակ չի լինում, ասվում է, չէ, երբ նրանք գնացին գնելու, Փեսան եկավ, եւ ովքեր պատրաստ էին նրա հետ, հարսանիքի սրահը մտան եւ դուրը փակվեց։ Ավելի ուշ եկան նաեւ մյուս կույսերը եւ ասացին. Տեր, տեր, բաց արա մեզ համար։ Նա պատասխան տվեց եւ ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ չեմ ճանաչում ձեզ։ Նույնիսկ արտաքին բարեպաշտությունը, այ որ կույսեր էին, չէ, 5 կույսեր, կարծես թե եկեղեցու մեջ են, կարծես թե ունեն բարեպաշտություն, կարծես թե նույնիսկ կուսություն են պահում, որը գովվում է Աստվածաշնչի կողմից եւ նաեւ իհարկե հայրերի կողմից, բայց բավարար չեղավ, որպեսզի մտնեն հարսանեկան սրահը, որովհետև եթե չկա ամենագլխավորը, սեր առ Քրիստոս, սեր առ եկեղեցին, եթե չկա ցանկություն այդ եկեղեցու մեջ ապրել, գործել, արարել եւ լինել այդ եկեղեցու, այսինքն մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմնի մեկ անդամը, սա նշանակում է, որ մենք չենք կարող մտնել այդ սրահը, այսինքն այն ամենը, ինչը եկեղեցում կա, սուր պատարակները, ժամերգություններ, քարոզներ, նույնիսկ հանդիմանությունն ու այն խիստ խոսքերը, որոնք կարող եք լսել մեր կողմից, այդ ամենը նրա համար է, որպեսզի վերջում, երբ իսկապես գա վերջը, չլսեք այն խոսքերը, թե ճշմարիտ եմ ասում ձեզ, որ չեմ ճանաչում ձեզ։ Մեկ այլ տեղ Տերը ասում է, չէ, շատերը պիտի գան ասեն, որ քո անունով դևեր հանեցինք, բժշկեցինք, մեծամեծ գործեր արեցինք, եւ պիտի ասեմ, հեռու գնացեք ինձանից, դուք որ անօրենություն եք գործում։ Սա էլ ասվում է հենց նույն աղանդների մասին, ովքեր հայ եկեղեցուց բաժանված, իրենք իրենց եկեղեցի են հրճակել եւ շատերին էլ իրենց հետևից տանում են։ Այսպիսիներին պիտի այդ պատասխանը տրվի, որովհետև նա, ով չի ընդունում եկեղեցին, եթե որևէ մեկի համար եկեղեցին մայր չէ, ուրեմն Աստված էլ հայր չէ։ Եվ Սուրբ Կիպրիանոս հայրապետը ասում է, որ աղանդների մոտ մկրտվածները սատանային են որդի դառնում, այսինքն եկեղեցուց դուրս որևէ մեկը եթե մկրտվում է, նա սատանային է որդի դառնում։ Եվ ընդհանրապես բոլոր հայրերը միաբերան ասում են, որ եկեղեցուց դուրս առաքելահիմն, եկեղեցուց դուրս փրկություն չկա, որովհետև միայն առաքելահիմն եկեղեցում կարող եք ճաշակել Տեր Հիսուս Քրիստոսի մարմինն ու արյունը, որի մասին խոսելիս Տերը ասաց, թե եթե չուտեք մարդու որդու մարմինն ու արյունը, արքայություն չեք մտնի, չեք փրկվի, այսինքն միայն նա, ով կմոտենա տիրոջ մարմինն ու արյունը ճաշակելու, այսինքն ապաշխարությամբ, խոստովանությամբ, ուղափառ հավատքով եւ կճաշակի, միայն այդ մարդը իր մեջ կարող է կյանք ունենալ, ինչպես որ Տերն է ասում։ Մնացած ամեն մարդ կտրված է այդ մարմնից։ Մեկ բան էլ ասեմ, եթե դուք լսում եք Գոր Մեխակյաններին, Արտուր Սիմոնյաններին, Վահե Պետրոսյաններին, ավետարանական, ավետարանչական այդ պիղծ կրոնական կառույցի ներկայացուցիչներին, ապա իմացած եղեք, որ դուք արդեն իսկ ընդունելով նրանց թշնամանում եք Աստծո եկեղեցու դեմ, իսկ եթե թշնամացած եք Աստծո եկեղեցու դեմ, ապա ինչպես եք գալիս եւ մոտենում Աստծո ամենասուրբ մարմինն ու արյունը ճաշակելու, թշնամացած լինելով եկեղեցու հետ։ Այսինքն եկեղեցու զավակը իրավունք չունի երկու տեղ լինել, կամ եկեղեցում ես, կամ եկեղեցուց դուրս, ինչպես որ Տերն է ասում, կամ ինձ հետ եք, կամ իմ դեմ, չկա ձեր այդ պատկերացրած միջին վիճակը, դե համ նրանց կարող ենք լսել, համ ձեզ, համ նրանց ասածով կարող ենք առաջնորդվել,
համ ձեր ասացով, այսինքն որտեղ ինչ է ինձ դուր գգա, սա արդեն ամենավատ հոգեվիճակն է, որ կարող եք հենց այդպես մոտենալով Սուրբ Հաղորդությանը, իհարկե դատապարտվել նաև և պարտական լինել տիրոջ մարմնին ու Արյանը։ Դրա համար շատ լավ մտածեք, թե ինչ եք անում։ Քահանայից կարող եք թաքցնել, որ դուք կյանքի խոսքին եք հետևում, որ դուք ավետարանականների հավաքներին եք մասնակցում, նրանց այդ չակերտավոր փառաբանություններին և պաշտամունքներին, բայց Աստծուց չեք թաքցնելու։ Իսկ եթե խապելով և ստով մոտենում եք Աստծո մարմինը ճաշակելու, ուրեմն պատկերացրեք, թե ինչ է սպասվում ձեզ, քանի շուտ է ապաշխարեք և հեռացեք նրանցից։ Այլապես արդեն ասացի, թե ինչ է սպասվում այդպիսիներին։ Եվ ի վերջո վերջում Տերը ասում է, թե արթուն մնացեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ էլ ժամը։ Հստակ ասում է, որ պիտի արթուն լինեք, թեկուզ դրանից առաջ ասում է, որ քնած էին բոլորը, նույնիսկ եկեղեցու զավակները, բայց նորից կոչ է անում, ասում է, արթուն եղեք, արթուն մնացեք, որովհետև չգիտեք ոչ օրը, ոչ էլ ժամը։ Սա վերաբերվում է նաև մեր անձնական վախճանին, որովհետև որևէ մեկը չի կարող ասել վաղը կարթնանա թե ոչ։ Եվ եթե արթուն չլինի, ուրեմն անպատրաստ պիտի ներկայանա։ Իսկ ինչ կա ավելի ահավոր, երբ անպատրաստ ձևով մարդը ներկայանա Աստծուն և իմանա, որ հավիտենական խավարը պիտի ժառանգի, այսինքն դատաստանի օրը պիտի սատանայի հետ գեհենը նետվի։ Դրա համար աշխարի վախճանը միայն այն ամենը չէ, ինչ այսօր կատարվում է, տիրոջ ծնվելուց հետո վերջին ժամանակներն են համարվում, առաքյալներն են ասում այս վերջին ժամանակներում։ Երբեք ու երբեք մի մտածեք, որ այդ ամենը ձեզանից շատ հեռու է, ոչ, այդ ամենը վարկյանի հեռավորության վրա է, ակնթարթի, որովհետև ամեն ակնթարթը մեզ համար կարող է վերջինը լինել, և դրա համար պիտի ամեն ակնթարթ մենք պատրաստ լինենք տիրոջը դիմավորելու։ Բայց գոնե եթե քնենք էլ, լսենք այդ կանչը, որ ասում են, թե ահա Տերը գալիս է, արդեն երկար տարիներ ամեն օր դրա մասին ենք խոսում, որ արթուն եղեք, արթուն եղեք, բայց օգուտ չկա կարծես թե։ Շատերը մտածում են, թե դե բան է խոսում են էլի, դե եթե բան է խոսում ենք, ուրեմն քնեք, հանգիստ քնեք, կգա օրը, երբ ձեր լապտերի համար ձետ չեք ունենա, այն ժամանակ արդեն կհիշեք մեր խոսքերը։ Աստված ողորմի բոլորիս, արթուն լինենք, որովհետև չգիտենք ոչ օրը, ոչ ժամը։ Դրա համար մի լսեք այն տգետներին, ովքեր օր ու ժամի մասին են խոսում։